24 տարի առաջ 1988 թվականի փետրվարի 20-ին համաձայն ԽՍՀՄ համայնդրության եւ գործող օրենքների նախկին Լեռնային Ղարաբաղի մարզխորհուրդը հիմք ընդունելով ինքնավար մարզի հայ բնակության կամքը դիմեց ԱԴՀ-ԽՍՀ եւ ՀԽՍՀ գերագույն խորհուրդներին լուծել լղիմը ՀԽՍՀ կազմ ընդգրկելու հարցը։ Այդ օրինական կամ արտահայտության պատասխանը եղավ դեպի Ստեփանակերտ Բարդայից եւ Աղդամից զինված ամբոխի ռազմերթը, որը մեծ դժվարությամբ կասեցվեց լղին ասկերան շրջկենտրոնի մատուցներում։ Շարունակելով Լեռնային Ղարաբաղի հայության եւ Ադրբեջանի հայաբնակ վայրերի ազգաբնակության հանդեպ սարսափի քաղաքականությունը, 1988 թվականի փետրվարի 26-ից 29-ը Ադրբեջանի իշխանությունները կանխացրագրեցին եւ սառնասրտորեն իրականացրին Սումգայիթ քաղաքի հայ բնակության սպանդը, որը ապացուցված է հազարավոր վկայություններով։ Նպատակ ունենալով փոխարկել սեփական հանցավոր վերաբերմունքը Լեռնային Ղարաբաղի ոչ միայն հայ, այլև ադրբեջանցի խաղ բնակության ճակատագրի հանդեպ, Ադրբեջանի կառավարող Վերնախավն արդեն 20 տարի շարունակ շարունակում է Խոջալուի խաղ բնակության ցեղասպանության թեման։ Հիմք ընդունելով այդ իրադարձությունների բազմաթիվ ականատեսների վկայությունները, որոնք արձանագրված են ինչպես լրագրողների, այնպես էլ միջազգային իրավապաշտպան կազմակերպությունների կողմից, ինչը հաստատվում է նաև որոշ ադրբեջանցի հեղինակների կողմից, և հանուն արդարացի ու ճշմարիտ փաստերի ներկայացման, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի խումբ խմբակցությունները հայտարարում են. Առաջին, 1988 թվականի փետրվարի 26-ից 29-ին Ադրբեջանի Սումգայիթ քաղաքի և 4 տարի անց փետրվարի 26-ից 27-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ասկերանի շրջանի Խոջալու գյուղի խաղ բնակության նկատմամբ գործադրված բռնությունների միակ պատասխանատուն Ադրբեջանի իշխանություններն են ու նրանց դեմ ներքաղաքական կատաղի պայքար մղող ուժերը։ Երկրորդ, վերահաստատելով մեր հավատարմությունը խնդրի խաղաղ կարգավորմանը, մենք առաջարկում ենք ադրբեջանական կողմին հրաժարվել թշնամանքի և ատելության անհին ու անպատասխանատու քաղաքականությունից և ջանքերն ուղղել երկու հարևան պետությունների ու ժողովրդների միջև հետագա խաղաղ գոյակցության հիմքերի ստեղծմանը։ Քաղաք Ստեփանակերտ, 23 փետրվարի 2012 թվականը։